Եղբարթի ընտրողների հետ հանդիպմանը Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդն անդրադարձավ այն հարցին, թե ինչու է կուսակցությունը մասնակցում ընտրություններին։ Մասնակցության համար Գագիկ Ծառուկյանը պարզ պատճառ ունի. ցանկանում է ժողովրդի հոգսերը թեթևացնել, նրանց խնդիրները լուծել։ Ներկայացնելով նախընտրական ծրագրի դրույթները, նա վստահեցրեց, որ այդ ծրագիրը կյանքի կոչելու համար իրենց ընդամենը 3 ամիս է պահանջվելու։ Մենք հենց այնպես խոսքեր չենք ասում։ Իրական կյանքում ինչ որ ասել ենք, մեր խոսքը միշտ գործ է եղել։ Ուսակցության ղեկավարը վստահ է, որ տնտեսության կառավարման ներկա մոդելը հասարակաղաքացուն չի օգնում, որի հետևանքով մարդկանց սոցիալական վիճակ նորորի վատանում է։ Տնտեսության առնչվող հարցերին Ծառուկյանն անդրադարձավ նաև նոր հաճնում։ Ծառուկյանը ուզում է, որ մարդիկ արտագաղթի ճանապարհը մոռանան։ Ծառուկյանը ուզում է, որ փոքր միջին բիզնեսին հնարավորություն տրվի, որ մարդիկ կարողանան իրենց ընտանիքով կազմակերպել այդ փոքրիկ բիզնեսը, այդ ծիլերը աճեն, հզորանան, ոք փոքրից ազնի մեծի, այդ ժամանակ հարկերը կվճարի։ Այսօրվա հանդիպումների շարքը եզրափակվեց Բյուրեղավանում, որտեղ բավականին մեծ բազմություն էր հավաքվել։ Անդրադառնալով նախընտրական շրջանի անցուդարձին, Ծառուկյանը նկատում է, որ քաղաքական ուժերի խոսքերում ու ծրագրերում հեքիաթը շատ է, ուստի ընտրողները պետք է զգոն լինեն ու ամենասացի չհավատան։ Նա նաև կոչ արեց ներկաներին ընտրել, հաշվի առնելով կուսակցությունների կատարած աշխատանքը, անցած ճանապարհը և ոչ մի դեպքում չառաջնորդվել որևէ ուժի կամ թեկնածուի ծանոթ կամ բարեկամ լինելու հանգամանքով։ Ձեր ձայներից է կախված, թե առաջիկա 5 տարիներում ինչ կառավարություն կձևավորեն։ Ձեր ձայներից է կախված, թե առաջիկա 5 տարին ինչ պետություն կունենան։ Հատկանշական է, որ իր ելույթներից մեկում Գագիկ Ծառուկյանը խոսեց նաև դժվարությունների մասին։ Ես պատրաստ եմ կորցնելու դուժելու, բայց ձեր այդ վստահությունը հավատքը կյանքում չհավատակ, որ ես կկորցնեմ։ Մերի Մարտիրոսյան, Ավետ Իստավյան, Երկիրն Այսօր, Կոտայք։